Մարտունի քաղաքում սա մեծամասնական ընտրակարգով ընտրված պատգամավոր Արմեն Սարգսյանի կազմակերպած թվով 9-րդ հանդիպումն է։ Շրջանի այն բոլոր համայնքներում, որտեղ առաջադրված է եղել 4 անգամ արդեն հանդիպել ընտրողների հետ, ասաց պատգամավորը եւ ընդգծեց, որ նման հանդիպումների միջոցով փորձում է բեկանել այն կարծիքը, թե պատգամավորները շփվում են բնակիչների հետ ընտրություններից ընտրություն։ Իսկ փոքր լսարանի հանդիպումը նախընտրելի է, շփումն ավելի անմիջական է եւ ուսանելի։ Արմեն Սարգսյանը ներկայացրեց սոցիալական ոլորտում դաշնակցության մոտեցումները։ Սոցիալական կացության բոլոր երեք ձևերն էլ ընդունելի են իրենց համար։ Կոոպերացիա, որը ցավոք է այսօր չկա, ուրեմն մեր երկրում, այնուհետև պետական սեփականություն, որը շատ թույլ է ու համարյա չկա, որը մասնավորեցման գործընթացը շատ է եղել, եւ մասնավոր սեփականություն։ Այս երեք ձևերը դաշնակցությունը ընդունում է եւ փորձում է իր տնտեսական համակարգը կառուցել այս երեք ձևերի վրա։ Արմեն Սարգսյանը նշեց մի շարք օրենքներ, որոնց ազգային ժողովում իրենց խմբակցությունը դեմ է քվեարկել։ Մասնավորապես դա վերաբերում է թանկարժեք մետաղների մասին, դատավորների թոշակի մասին օրենքներին, հարկային որոշ օրենքների։ Ջրի ազգային ծրագրին դեմ լինելը հիմնավորում է նրանով, որ դաշնակցությունը դեմ է կենտրոնացված կառավարմանը։ Արտաքին դաշտում դաշնակցությունը փորձում է բոլոր կուսակցությունների հետ լինել միասնական։ Մեր երկիրն ունի գերխնդիր եւ դա մեր ապագան է ու արտաքին քաղաքականությունը, ասաց Արմեն Սարգսյանը։ Նրա խոսքով Արցախի իշխանությունները երկար ժամանակ դեմ էին, որ դաշնակցությունը սկսեր ճանաչման գործընթացին ուղղված ջանքերը։ Վերջին տարիներին մոտեցումներն այդ առումով փոխվել են։ Նախագահը հայտարարեց Լատինում եւ Ֆրանսիայում, որ պետք է սկսել Ղարաբաղի ճանաչման գործընթացից, Բերձորում հայտարարեց, որ չկա ազդագրված տարածք, համանդրությամբ հաստատված տարածքը բոլորը հավասար է։ Սա համընկնում է լրիվ դաշնակցության արտաքին քաղաքականությանը։ Եմենք թափով սկսեցինք սպիրտում աշխատել Ղարաբաղի ճանաչման համար։ Պատգամավորը հպարտությամբ է թվարկում այդ ճանապարհին ունեցած հաջողությունները։ Եվրոպական երկրների մի խումբ խորհրդարանականներ այցելում են մեր երկրի խորհրդարան եւ այդ կապը նոր ворակ եւ զարգացում է ստանում։ Հստակվում է, որ մեր հաշվարկները ճիշտ էին, եմենք կարող ենք տերիտորիալ ամբողջականությամբ գնալ անկախության։ Դրանք իհարկե այն հաջողություններն են, որոնք ձեռք են բերվել երկար տարիների հետևողական աշխատանքի շնորհիվ, որպես վաղվա իրավահաջորդը այսօրվա երիտասարդությունը չպետք է կողքից նայողի դերում լինի, այլ նախաձեռնող կեցվածք ունենա։ Սա էր այսօրվա երիտասարդին հանդիպման կազմակերպիչների հորդորը։ Կուսակցության համամասնական ցուցակով ընտրված պատգամավոր Վահրամ Բալայանը աշխատանքի բերումով ավելի շատ է շփվում երիտասարդների հետ, եւ նրա մոտ այն արդարացված տպավորությունն է, որ երիտասարդների մտածելակերպն ավելի բարձր է, քանի որ նրանց հայացքն ուղված է դեպի ապագան։ Նրա կարծիքով ազատ մարդու ձևավորման գործում խորթային միություն իր սև գործն արել է, իր սերնդակիցները դաստիարակվել են սին կարգախոսներով, որտեղ հետին պլան են մղվել ազգային արժեքներն ու պետականության գաղափարը։ Այդ գաղափարներով դաստիարակված սերունդը այսօր ինչ-որ միտեղ նաև իշխանություն է, որը չի հասկանում ազգային արժեքների ամբողջ էությունը։ Ես կարծում եմ, որ այս նոր սերունդը պետք է դանկալի եւ իր ուսերի վրա տանի այդ բեռը, որովհետեւ մեկ էլ եմ ասում, այն հաջողությունները, որ այսօր մենք գրանցել ենք, դա զարգացնելու անհրաժեշտություն կա, իսկ դա կարող է անել միայն երիտասարդությունը, նոր միտք պետք է բերի, նոր գաղափար պետք է բերի, եւ ինչ որ միտեղ դուք պետք է մեր աջակիցը դառնաք այս հարցերը լուծումներ տալու համար։ Բարոստամյան Սամվել Սայան, օր